Բարի ձեզ, ես Արմինե Պետրոսյանն եմ, Հայձմերպա բարեգործական հիմնադրամի տնօրենը։ Անցյալ տարի պատիվ եմ ունեցել համագործակցել Իրենի ստուդիայի հետ, մեծ ուրեմն փորձառություն էր, հրաշալի փորձառություն էր մեզ համար Իրենին տանել և ցույց տալ մեր հավեսին սենյակները Հայձմերպա բարեգործական հիմնադրամի, բացած մշակութային հարթակներն են դրանք, որտեղ սամնամերձ յուղերի երեխաները հնարավորություն են ստանում առնչվելու մայրաքաղաքային մշակույթի և համաշխարհային մշակույթի հետ։ Հիմա այս պատերազմի օրերին շատ հետաքրքիր փորձառություններ կան, որոնք ես ուզում եմ ներկայացնել։ Շնորհակալ եմ Իրենին, որը փորձում է հերվից օժանդակել երեխաներին, Ղարաբաղի տարբեր շրջաններից Հայաստան Երևանում ապաստանած երեխաներին, և կոնկրետ այս ստուդիոյի, Art Space ստուդիոյի օրինակը ինձ թվում է, որ կարող է մոդելային դառնալ։ Հիմա իմ խնդրանքն է, որ փորձենք մի քանի կետերում հավաքված մեր Ղարաբաղի հայրենակից երեխաներին օգնել, տեսնել, թե ով ինչի կարիք ունի։ Կոնկրետ մեզ թվում է, թե շատ կարևոր է այս պահին երեխաներին էկո կրթա մշակութային ծրագիր առաջարկել, ինչը որ շատ հաջող իրականացնում են երիտասարդները, որոնք հիմա իրենք կներկայացնեն։